Մենք հիմա գտնվում ենք ԵՊՀ ժուրնալիստիկայի ֆակուլտետի ուսանողների լսարանում։ Իրենց իսկ այն հատվածը, որ սցենարի պահով ես ներկայացրեցի եւ պետք է այդ խաղարկումներն իրականացնենք, մեր ուսանողների կողմից եղավ հետեւյալ առաջարկը։ Բացի այն, որ ուսանողներից մենք ընտրեցինք դուժացներ, դիտարկեցինք նաև հետևյալ իրավիճակը, որ մեր ուսանողներից կա մեկը, որը եկել է իր մանկահասակ երեխայի հետ։ Լինում են այդպես դեպքեր։ Սա մեր հարգելի ուսանողների մտահղացման պայմանավորված, ինչպես է իրականացում երեխեքի մանկահասակ երեխաների տարահանումը։ Բնականաբար նրանց հետ, ուրեմն նրանց համար նախատեսված չի անհատական պաշտպանության միջոցներ, ուստի մանկահասակ երեխաների համար անհատական պաշտպանության միջոցը հանդիսանում է մանկական խուցը, հենց այդպես էլ կոչվում է։ Ուստի եւ մեր մայրիկին, որը նույնպես հանդիսանում է տուժած, ինչ որ առումով տուժել է, վնասվածքներ է ստացել, իսկ մանկահասակ երեխային մեր փրկարարները դուրս կբերեն մանկական խցով։ Եվ սա ասեմ, որ առաջի անգամ է, շնորհիվ մեր ուսանողների առաջարկությունը ընդունվեց, եւ մենք ուրեմն առաջի անգամ է, որ ժուրնալիստիկայի ֆակուլտետում տարահանում իրականացնում ենք նաեւ մանկահասակ երեխաների։ Պարզ է, սա շատ հետաքրքիր է լինելու, եւ արդեն մնացած ընթացքը մենք կտեսնենք։ Հիմա ես կխնդրեմ մեր փրկարարները, երկու տղաները մոտենան այստեղ։ Մենք որոշել ենք, որ ուրեմն մեկ զույգ փրկարարը դուրս է բերելու խոցված օջախից տարահանման ժամանակ, ստորին վերջույթում վնասված, կոտրված կստացած տուժածին։ Կխնդրեմ հիմա դուք ցույց տվեք եւ բացատրեք, ինչպես ենք մենք նախ հայտնաբերել ենք նրան աստիճանավանդակում, չէ՞, եւ ուրեմն աստիճանավանդ ըստ հետախուզության տվյալների, եւ աստիճանավանդակում էլ ուրեմն միգուցե ցուցաբերում ենք առաջին օգնություն, միջամտությունը, եւ անմիջապես նրան մենք պետք է տանենք հանձնակ արդեն բուշկետին, իսկ դրսում ծավալված բուշկետում արդեն մեր բոլորիս գործողությունները կուղորդի առաջի բուժօգնություն դասավանդող Տիկին Հակոբյանը, դասախոս ամբիոնի դասախոս Տիկին Հակոբյանը։ Այս ամեն ինչը ուսանողները նույնպես գիտեն, որ մենք դասախոսներս որպես դիտորդներ նայում ենք, ուղղորդում ենք, եւ այս անդրադարձը բնականաբար լինելու է մեր ընդհանուր ուսուցման ազդելու է լավ իմաստով ուսուցման process-ի վրա։